Kristallin, Hamovjur, Patmakan Akhpurits. Nikol eva Margareta Simonyan a partsvets vor duk hamarum ek iren davatjam vor ekel er Artsakh a hanznelu asats vor sa inch e divanagitakan ugakivaner Putin-i kogmits. Գիտեք ինչ, կարեք եք հասկանան, եթե Մարգարետա Սիմոնյանը հարցնում է, դուք իրան դավաճան համարում եք, դա նշանակում է, որ իրոք Պուտինին իրան դավաճան համարում։ Բայց երբ որ նա հարցնում է, պարզ է, չէ, ասել են քարցնեք, ես էլ կժխտեմ։ Պարզ է, չէ, սա քաղաքական բան է, մոտեցում է, պրեզիդենտի մոտեցում է։ Բայց հարցի Մարգարետա Սիմոնյանի կողմից հայցի էությունը հարցը բարձացել է, դա նշանակում է, որ ռուսական էստաբլիշմենտում համարում են, որ սա դավաճան է։ Հարցի էությունը Մարգարետա Սիմոնյանը հայց սովորական լրագրող չէ։ Ոչ, տեսակետ կա, որ տեսեք, դեռ Նիկոլը պետք է միջազգային, այսպես ասած, հանրությանը երկրներ, դեռ ինչ-որ բան ունի տանելու Հայաստանից, որտեղ նորմալ ռեկավարի պարագա, բայց հեշտ չէր ստացվի, իսկ Նիկոլ ինչ է պատահել, արդեն ինքը նաև մերժված ինձ ծավալի վիճակում է Եվրոպայում, ու պիտի խնդրեք, թե ասենք ես ինչ տեղ ունեցավ ռադիոյում։ Լսեք, մի հատ բան օրինակ բերեմ, էլի, մի մարդ, որ մեր ազգը իր հերոսներին չի ճանաչում, մա ասեմ էլի ես, պետք է ասել, եւ մեր պատմաբանները շատ մեծ մեղքուր են, շատ 22 թվին Բերյան Միասնիկյանին ասում է Սյունիքը, պետի 10 Ադրբեջանի։ Ալյոշա կամ Ալեքսանդր Միասնիկյանը ավելի բարձր մարդ էր, քան թե Բերյան և Ստալինը։ Սա ասում է ոչ, դու գիտեք, որ Միասնիկյանը եղել է Բելարուսի առաջին ղեկավարը, Բելարուսական Հանրապետության։ Սա ասում է ոչ, Մերյան ասում է կտեն աստե, և վերջո սպանեց Միասնիկյանին, Միասնիկյանը գնում է Թբիլիսի, վերադառնում է ինքնաթիռով, են փոքր ինքնաթիռով կուկուրիզնիկով պայթացին Ուկրաին, ինքը հերոս է, Ալյոշան հերոս է, կարդացեք իր երկերը, բայց ինքը, մենք անդադ ասում ենք նժդեհ պահեց Սյունիքը, բա Միասնիկյանը, մենք մեր հերոսներին չենք ճանաչում, կեղծ են մեր հերոսները, օրինակ մեր հերոսների մեջ մենք չենք ճանաչում Տրդատ Մեծին, որը երկիրը հավաքել է, անդադ դեմ ենք տալի Տիգրան Մեծին, որը ի վերջո փոքր հայկը կորցրեց։ Չէ, ինչի եմ ասում, որտեղ երբեմն մենք առողջ դատողությամբ չենք ճանաչում, իհարկե Տիգրան Մեծն էլ է մեծ, բայց ավելի մեծ է Տրդատ Մեծը, որ պետություն չէր եղել, հավաքեց մի մարդը, պետությունը հավաքեց, գնաց Ներոնն էլ ասեց ճանաչում եմ քո պետությունը, ես էլ քո թագը, ու Տրդատը դրեց կյանքը, հաջողացրեց, մենը չհաջողացրեց, իրան սպանեցին։ Հիմական քարծիս պետք է Նիկոլը իրենց։ Չեմ կարծում, այսինքն ստեղ Նիկոլի հարցը չի, ստեղ Հայաստանին պետք է ղեկավար, որ կանգնի ասի, էսա Հայաստանը, ոչ մի զիջում չունեմ, այսօր Հայաստանի ղեկավարը պետք է ասի 29,800 ստուր ու Ղարաբաղի 20-30,000 առնվազն հետ պիտի ընդունեք, Ղարաբաղը շարունակի իր կյանքը։ Տեսնեք, հիմա անդիմությունը իզողում չի, ակնհայտ է, ոչ այդ ռեսուրս ունի, ոչ այդ ինտելեկտը, ոչ այդ պաշարը, ոչ այդ միասնական լինելու, պարզ է, որ իրեն որոշակի աջակցություն է պետք այս պարագայում, ուծե Ռուսաստանի դաշնություն ունդա, իրա հայ գործարարներով կլինի, ազդեցության կլինի և այլ տեղից, կարծես թե չի շարժում, թե այն ու այն այնի մենք պիտի ինչ-որ բան անենք, ոնց որ 90-ականներին, հետո բան դրխի, այսպես ասած, ձեր կողքը կանգնեն։ Անժելա, ես քաղաքականության մեջ եմ շուրջ 40 տարի, քաղաքականության մեջ այդպեսի բան չի լինում, որ զանգեն, թեկուզ ամենամոտիկ քեզ ազգը, որը քո լավն ա ուզում, ասի հանգիստ եղեք կամ հարցերը լուծեմ, այդպես բան չի լինում։ Նիկոլ Փաշյանի իշխանությունից հեռացումը Հայաստանի քաղաքական ուժերի գործն է, անելիքն է, Հայաստանի ժողովրդի անելիքն է, ուրիշ բան չի կարող լինել։ Ինչը չի ստացվում, չի լինում։ Գիտեք ինչ կա, նորից եմ ասում, այս մարդը եկավ ինչ-որ մի գյուղից ճճալով, առանց կրթության, առանց բարձագույն կրթության, հասկանում եք, ժողովրդի մեջ ինքը բարձրացրեց ստոր կրքերը, այսինքն իմ վրա վերցնեմ, Բագրատյանը ենթադրենք, այդպես է, հարուստ է, գնամ թալնեմ, չեն ասում, օրինակ կոնյակ գործանը ես փայտրեմ, չէ, օրինակ ես 14 տարի չեմ աշխատում, 15 տարի, օրինակ փայտրեմ, իմ փայտվեք, ես համաձայն եմ, որ փայտրեմ,
Կամ մեքենա սա 4 միլիարդ ունես, ասեմ բան բերեք։ Այդտենց ասողները, այդտենց ասողները, ես ուզում եմ, դու կոնասում չկա։ Դու կոնասում ես։